Ես եւ նա՝ Նարդոս, մի կորած մարդու հիշատակարանից։ Այս հիշատակարանն իմ ձեռքն ընկավ պատահական կերպով, թե ինչպես հետաքրքրական չէ։ Զամի մեծ տետրեր, որի մեջ կորած մարդը ինչպես ինքն էր յենթավերնագրել իր հիշատակարանը, երկար տարիներ համարյա թե օրը օրին գրի է անցրել իրանհատական կյանքի անցուդարձը։ Բոլոր կոգմնակին Անհետաքրքրականը բաց թողնելով ես ընտրեցի եւ մի ամբողջական պատմվածքի վերածեցի միայն այն դրանցումները, որոնք հիշատակարանի ուղնոց ուծն են կազմում եւ པարզում կորած մարդու ողբերգիան։ Այսելասեմ։ Կորած մարդը իր հիշատակարանի այն մասը, որ վերաբերում է իր անձնական ողբերգիային, վերնագրել է ես եւ նա։ Այդ վերնագրով էլ տալիս եմ տպագրության։ Նարդոս Ես Ես սիրում եին նրան։ Կրկնեմ արդյոք սիրո այն խոսքերը, որոնք այնքան ցիծաղելի ու տաղտկալի են թվում կյանքի հմայքը կորցրած սկեպտիկներին, բայց որոնք միми հայտնություններ են նորաբողբոջ սիրող սրտերի համար։ Ամեն անգամ, որ նայում էին նրա զարմանալի պատկարիչերին, որոնց մեջ կարծես արևներ վառվում։ Ամեն անգամ, որ լսում էին նրա կենսաթթիր ծիծաղը, Որի մեջ կարծես ղարնանային չարաճճի վտակեր քչկչում ամեն անգամ որ առնում էին նրան գիրկս ու ականջից մոտ լսում նրակուսական կրծքի հևքը այդերիս վրա զգում էին նրա թավիշ մազերի էլեկտրականացնող շփումը ինձ տիրում էր այնպիսի այնպիսի մի խենց զգացում որի ազդեցության տակ պատրաստ էի գործել եւ ամենամեծ արաքինությունը եւ ամենամեծ ոչիրը միայն թե նահրամայեր Սիրում էր նա ինձ նույնպես։ Էդ ես հիմա չգիտեմ։ Բայց այն ժամանակ Լիովին հավատում էի, որ չի կեղծում։ Երբ հավատացնում էր, թե սիրում է, եւ երթվում էր, թե մահն անկամ չի կարող անջատել մեզ իրարից։ Այն ժամանակ վերջին կուրսի ուսանող էի, եւ շուտով պիտի ավարտեի իր ավագիտական ֆակուլտետը։ Վստահ երիտասարդական <th> մուժերիս եւ մանավանդ հասարակական լայն գործունեության բուրընտենչանկից վրա Լծված էի փառավոր ապագայի վառհույսերով։ Ոգևորված այդ ապագայով եւ խրախուսված երջանիկ սիրով բուրըն երանդով առանց հանգիստ առնելու պատրաստում է ի վարդական դիսերտացիա, որը ապագամեցությանս ու փարքիս հաստատուն հիմնակարը պիտի հանդիսանար։ Բայց, օհ այդ բայցը։ Այժմល, երբ ամեն ինչ կորած է, ամեն ինչ խորտակված վերջնականապես ու անդարձ Այժմ էլ երբ հիշում եմ այդ մոմենտները, քիչ եմ մնում ճճամ հոկեական կարևեր մի ցավից։ Այն աստիճան այդ մոմենտները դեռևս չեն կորցրել ինձ համար իրենց ծրությունը։ Սակայն շարունակեմ պատմությունս։ Մի անգամ, երբ երու հյուսիսում ուսանողական մենակյաց սենյակումս փակված դիսերտացիայից վերջին գլուխներն էի գրում, մի նամակ ստացա որի մեջ ապշեցուցիչ անողոք անկեղծությամբ գրում էր նա։ Որի իր սիրոն ախկին հավաստիացումներն ընդունեմ իբրև ցավալի յուրիմացություն եւ աշխատեմ մորանալ իրեն, որովհետեւ ինքը ուրիշի կին է լինելու շուտով։ Գիտեմ, այս բանը շատել հաճելի չպիտի լինի քեզ համար, բայց ի՞նչ արած։ Աշխարհիս մեջ ամեն բան պատահում է եւ ամեն բան կարող է պատահել։ Այսպեսի հեգնական ասեմ, թե դիվական անխիղճ խոսքերով էր վեր վերջացնում իր նամակը։ Սկզբում կարևորություն չտվի այդ նամակին։ Կարծում եի, թե մի կտակ է այդ որով ճարաճճին ուզում է զվարճալի մի խաղալինց հետ կամ փորձել իմ սերը։ Բայց այդagայում որքան եղավ նախ զարմանքս, հետո զայրույթս եւ իվերչո իվ հուսահատությունս Երբ իրար հետևից գրած նամակներից եւ հերագրերիցս եւ ոչ մեկի պատասխանը չստացա։ Ու երբ այս խենթածնող լրությունից հետո կատարյալ հուսահատության մեջ ինչ անելիքս չգիտեի, անսպասելի կերպով ստացա մի λαկոնական հերագիր։ Ամուսնացա։ Մի բառ միայն եւ ուրիշ ոչինչ։ Այս հերագիրը տվել էր եր Երևիի եր նրա համար, որ այլևս չձանձրացնեմ իրեն նոր նամակերով ու հերագրերով։ Сказбу май թերագիրն ինձ այնքան էl չազդեց, որովհետև արդեն նախապատրաստված էի։ Բայց հետո նկատեցի, որ ինչ որ քարացում, հոգեկան ապաթիա է եկել վրաս։ Իսկ երբ է մնալ մանավանդ գիշերները, երբ քնել չէի կարողանում եւ ուղեղս գործում էր հիվանդագին հուզման մեջ, ինձ թվում էր թե խելագարվում եմ։ Արաջ, երբ մնաց չէի քاسկացում նրա սիրուն եւ Իլիովին հավատացածը, որ նա իմս է, Եվ Իմս է լինելու Իմս Անբաժան ու Հավիտյան ինձ տվում էր թե այնպես ուժգին չէի սիրում նրան ինչպես այժմ երբ նա դավաճանել էր ինձ եւ ես արդեն կորցրել էի նրան արմիշտ ու անդարծ այդպես է լինում միշտ սիրույդ առរքան կրկնակի սիրելի է թվում նրան կորցնելուց հետո այլևս չի հասկանում թե ինչ է պատահում ինձ Այնպիսի մի դատարկություն է զգում շուրջըս ու ներսս, որ կարծես ուղեղս հանել է ինգանգիցս ու ինձնե տել մի անապատ, թափառելու սոսկալի միամայության մեջ, աննպատակ ու անղեկ, առանց ձգտումների, առանց իդեալների, առանց ֆրկության որևէ հույսի։ Մի բան մի այն զգում էի շատ բարձ ու շատ ողորմակի։ Դա վրեժի թույններ, որ կաթիլ առ կաթիլ կուտակվում էր սրտիս մեջ եւ սпарնում պայթելու այն աղջկա գլխին։ Որ անքան անխղճորեն անարգել էր ոչ միայն իմ ամենանվիրական զգացումները, այլև ինձ իբրև մարդու եւ Սպարսպուր ջաղջախել բոլոր հույսերս իմ ամբողջ ապական։ Քանի նա չէր դավաճանել ինձ։ Ես մի արծիվ եի, հոգով ու մտքով barthunknerum զավառնող։ Այժմ դարձել էի թևերը կտրած ողորմելի մի չնչխուկ գետնի վրա ածած կոտոգ։ Կարող էի ես այդ ներել նրան։ Ու վճրացի անողոք լինել դեպինա, նույնքան որքան անողոք եղավ նա դեպի ինձ։ Ես չգամ թողից հետ նայել չլինի, ասացի ես ու մի օր վերկացա թողի համասարաննél դիսերտացիանél ամեն բան եւ եկա վճիրս իրա գործելու։ Բայց այստեղ ինձ այնպես մի հուսահատություն էր սպասում, որի մասին բնավ չէի մտածել։ Դավաճան աղջիկը մեկնել էր արտասահման, իջ ինչպես իմացա շատ հարուստ ամուսնու հետ։ Հուսալքումը նորից եկավ դիտեց ինձ նոր թափով եւ այնքան ուժեղ, որքան վրեժի զգացում մնացել էր անհագուրդ։ Այն գիտակցությունը, որ ես կատարելապես զինաթափ եմ եղած, պարզապես խելագարեցնում էր ինձ։ Ու եղավ է, վրա, մի ոպե, որ քիչ մնաց ձեռք բարձրացնել ինքս ինձ վրա, հոգեկան անտանելի տառապանքներից միանգամից վերջ տալու համար բայց հետո մտածեցի որ այդ արդեն չափազանց փոքր ուգություն կլիներ եւ բացի այդ հույսունեի որ ող թե ուշ կհանդիպեմ նրան ինձ հասցրած անարգանքի փոխանցումը տալու հոգեկան այդ դրությանը նորից հաջորդեց ծայրաստիճան անտարբերություն ու անզգայություն դեպի ամեն ինչ ու շեղ ցնցումներ էին պետք ինձ այդ անտարբերությունից ու անզգայությունից հանելու համար եւ այդ ցնցումները ես ուրիշ բանի մեջ չգտա Բայց եթե միայն ცა խոկանած եւ 기շերները լուսացնող ընկերների շրջանում։ Կյանքի ճահիճը կամած-կամած ծծում էր ինձ եւ ես չէի նկատում այդ։ Ու երբ նկատեցի, շատ ուշ էր։ Ես կորած մարդ թեի արդեն։ Երբեմնի իրավագիտության վերջին գուրսի ուսանող, փառավոր ապագայի հույսերով լեցուն, հասարակական լայն գործունեության յերազանքներով թևավորված այժմ դարձել էի դատարանների կողմանոցների կեղտոտ սեղանների վրա զանազան խնդրագրեր ու կլյաուզաներ գրող, զանազան մտդ կործեր ապշտպանող, միշտ արփած եւ միշտ քնած միաբլակատ այդ զզվելի տիպի բոլոր բացասական հատկանիշներով։ Եվ իմ ամբողջ տրագեդիան այն էր, որ ես լիովին զգում ու գիտակցում եի այդ սոսկալի անկումը, բայց ելնել այդ դիգմից անզոր էի։ Ճահիճն արդեն ինքն շատ էր ծծել իր խորքը։ Եվ մի անգամ, որ Խաչեի քաշելինց վրա հարություն առնելու այլևս անկարող էի զում ինձ։ Մի անգամ այդ մեր հարաբերությունների խզման 5-րդ տարում էր։ Փողոցում բոլորովին պատահական կերպով երես առ երես հանդիպեցին նրան։ Իմ սիրոն ախկին առարկային։ Այդ հանդիպումն այնքան անսպասելի էր ինձ համար, որ կարծես կայծակնահար գամվեցի տեղնուտեղը նրա արջчев և 압շությունից ծապ զարկեցի ակամա ըստ երևույթին նասաստիկ вахացած այտան ակնկալից եւ ինչպես նկատեցի սկզբում բնավ ճանաչեց ինձ եւ չերլ կարող ճանաչել որովհետեւ իր ճանաչած նախքին միշտ լավ հակնված լայնաթիկունք եւ լայնակուրցկ 24-25 տարեկան գեղեցիկ ուսանողի տեղ այժմ տեսնում էր իր արջև կեղտից պլպլացող հնամաշ վերարգով Մազակալած երեսով պրոֆեսիոնալ արփեթողի կարմիր քթով կուրցքը ներսս ընկած սապատավորի մի միմարտ, որի بەرանից է ժանագինգինու, ծխախոտի եւ սխտորի հոտեր փչում։ Իսկ նա ամենևին չէր փոխվել։ Կամ ավելի ճիշտը փոխվել էր դեպի այնքան լավը, որ ոչ մի ղեգագետ նկարիչ չէր կարող նրա մեջ որևէ փուտ գտնել։ Նախքին մի քիչ նիհար, ճարաջճի աղջիկը դարձել էր բարձրահասակ Փարթամ Միկին, որի մոտով անկարելի էր անցնել առանց ետնայելու։ Իսկ ակոստը՝ ես երևի երբեք չէի կարող այնքան շնքեղորեն հագցնել նրան եւ զարդարել նրա ականջները, կուցկնու մատները շողակներով ու մարգարիտներով, որքան էլ בור որ արթարանային փառավոր ապագայի վրա մի ժամանակ ունեցած հույսերս։ Ամեն բանից երևում է, որ ընկել է մի, մի մարդու ձեռքը որը ոչինչ չէր խնայում նրա համար։ Աբշությանս այդ միասին ինձ տիրեց ակամա մի վարանում ու պատկառանք նրա այդ հաղթական շքեղության արչև եւ ինքս ինձ երբեք այդքան ճնչին ողորմելի ու զզվելի չէի թվացել ինչպես այդ միջոցին։ Մի րոպե աշխատեցի հոգուս խորքում պրպտել վրեժի այն զգացումը, որ մի ժամանակ լափում էր ինձ եւ որի ազդեցության տակ այնքան հպարտ Այն կան անխոցելի ու արդարացի էի զգում ինձ ու ոչինչ չգտա։ Հոգիս մի անգամային ամայացել էր։ Ու երբ շփոթված եւ կակազելով ներողություն հայցող ձայնով փորձեցի հիշեցնել նրան թե ով եմ ես, նա սկզբում կարծես թե զարմացավ, շփոթվեց, հետո հանկարծ թողեց ինձ առանց մի խոս կանկամ արտասանելու, կարկնստեց եւ հեռացավ։ Ըստ երևույթին վախեցած որ ես կարող եմ հետապնդել իրեն։ Այդ օրը ես անցկացրի գինետանը, որտեղից ինձ դուրս բերին թևերիցս բռնած։ Այնուհետև այս հանդիպումից հետո այն սակավ ժամերին, երբ խմած չէի լինում եւ կարողանում էի քիչ թե շատ խորանալ մտքերիս մեջ, ինձ շատ էր մտատանջում այն հանգամանքը, թե ինչ էր բուն պատճառը, որ ես այս աստիճան անցել էի։ Իսկապես որ, Հոչեր կարելի այդ պատճառը դժբախտ ծերը համարել։ Մի բան, որը շատ-շատ կարող էր միայն ժամանակավորապես ընկճել, բայց ոչ արմիշտ կորցանել մարդու։ Դա անհետեություն կլիներ։ Բուն պատճառը պետք է որ ուրիշտեղ լիներ։ Ու սկսեցի այդ պատճառը որոնել Սիրած աշխկադավաճանությունից դուրս, որոնել Իմեության մեջ, որովհետև անկարելի էր, որ ես այդ աստիճան ընկնեի։ Եթե անկմանս սաղմերը չկրեի ինքս իմ մեջ։ Բայց որոնք էին այդ սաղմերը, որտեղից էին ընկել իմ մեջ։ Ինչ էր նրանց արմատը։ Այս ուղությամբ կատարած բրպտումներս դեռ երկար ժամանակ մտատանջում էին ինձ առանց որևէ եզրակացության հանգելու։ Ինչևոր վերջապես միանգամայն պատահական կերպով գտա բուն արմատը մի պատմվածքի ընթերցումից հետո որը հանկարծ լուսավորեց իմ մինչ այդ մութ ներքին աշխարը։ Այդ պատմվածքն իտալական միսիրավեպեր վրեժ վերնագրով։ Այստեղ բառացի թարգմանությամբ առաչ են ելում այդ սիրավեպը, որի վերնագիրը սակայն դնում եմ նա։ Պատմվածքի հերոսին ինձ հակադրելու համար։ Նա։ Վենետիայում Դոժերի ջրանցկների եւ գեղարվեստների այդ հրաշակերտ խաղակում մի հին ազնվական ընտանիքի մեջ ապրում էր այդ ընտանիքի միագ զավակը Գեղեցիկ Ջուլիետան։ Այնքան էր գեղեցիկնա, որ թվում էր թե հողեղեն չէ, այլ մի հավերժահարս, որ դուրս է եկել ծովի փրփուրներից։ Աջկերը կապույտ էին, ինչպես Իտալիայի ջինջ երկինքը։ Հայաց ք զվարթ ու անհուն ինչպես Ադրիատիկի հորիզոնները։ Ոսկեգույն ծամերս քանչելի գանգուրներով պսակում էին նրա փոքրիկ սիրունիկ գլուխը։ Երբ ճպտում էր, բայց երբ չէր ճպտում։ Նրա չքնաղ այտերի վրա մատնեհարներ էին գոյանում եւ փոքրիկ բերանի մեջ բարթագույն շրթունքերի տակ շողշողում էին փոսկրիպես սպիտակ ու ամուր մարիկատամները։ Միշտ զվարթ էր գarnան արևի պես։ Mişt tirturun Thiterniki pes, mişt charajajji qaytar yerekhayi pes. Yerk'u guyn er sirum, karmir u spitak. Yev nra artuzart'i u girtsk'i vrya mişt ampakasayn ay 2 guyni tsagiknere. Mekhaka yev Shushanə. Na ink'a tarmu hotavet tsagik er, karmir kam spitak, nayelov te inch guyni hakust er haknum. Mekhaki pes karmir te Shushani pes spitak. Մի անգամ Գառնանային մի սքանչելի երեկո, որպիսին միայն Ադրիատիկի ափերումն է լինում, երբ Ջուլիետան իր հոր պալացոյի վերին հարկի իր փոքրիկ սենյակում զբաղված էր իր սպիտակ հագուստով եւ կրծքին մեղակի կարմիր ծաղիկներ ամրացնում, որ զբոսանքի դուրս գա Պոնտերիալտոյի ափի մեծ ջրանցքի վրա, դրսից ինչ որ նավագացության ձայն լսեց։ Մի հմուտ ձեռք սերենադ էր նվագում ճուտակի վրա։ Ջուլիետան վազեց դեպի բաց պատուհանը եւ ցած նայց դեպի փողոց։ Նվագողը մի պատանի էր, իտալական լայնե զերղղարկով։ Այնքան մեղանուշ, այնքան դյութիչ էր նվագած եղանակը, որ Ջուլիետան կարծում էր, թե իր սրտի լարերի վրա են նվագում։ Նա մեքենայաբար կիսով չափ դուրս հանվեց պատուհանից եւ լսում էր ամենայն ուշադրությամբ։ Իր ամբողջ էությամբ լսողություն դարձած Ագահորեն կլանում էր մարմինը փաղաքշող այն դյութիչ ծайները, որ պատանի յերաժիշտը հնչեցնում էր ջութակի լարերից, ինչպես աղբյուրի ակունքը դուրս է հոսեցնում իր քիչքչան, կչ ականագիտ ջուրը, ամբրնազբոսի քուսահուն։ Շունչը պահել էր, որ ոչ մի հնչյուն չդրցնի։ Սքանչացման արցունքը գոհարի պես խաղում էր նրա աչքերի մեջ։ Վերջապես լրացին ջութակի հնչունները։ Եվ այդ tension-ների հետ կարծես ամեն ինչ լրաց բնության մեջ։ Ո՞վ ես դու։ Նայր վերև, Պատանի մայեստրո, կանչեց բարձրից Ջուլիետա։ Պատանի երաժիշտը նայեց վերև։ Հանիր գլխարկդ, երեսդ լավ չեմ տեսնում։ Պատանի արտիստը վերցրեց լայնա զեր գլխարկը, երկայն մազերը գլխի մի շարժումով յետ գցեց ճակատից եւ նայեց վերև։ Ինչ հրաշալի աչքեր։ Բայց լուրջ ու խոհուն եւ թաղցալի, ինչպես այն եղանակը, որ մի քիչ առաջ նվագում էր նա։ Ինչ գրավիչ դեմք, բայց կունատ ու տխուր, ինչպես մարմարի միանդրի։ Ինչ բարձր ու հպարտ ճակատ, որի վրա փայլում էր ոչ երկրային մի węհություն։ Ինչ է անոնդ, կանչեց Ջուլիետան։ Անտոնիո։ Անտոնիո, նվագիր ինձ համար դարձial մի բան։ Ու նորից հնչեցին լարերն առաջվանից ավելի փաղակուշ ու դյութիչ եւ Ջուլիետան պատուհանին կանված չեր հագenum լսելուց միչեւ որ լարերն իրենց վերջին սիրակես հառաչանքն արձակեցին ու մարեցին Անտոնիո ասաց ո՞վ ես դու Ես որփեմ Ո՞վ է հայրդ Մի banam որ մեքենայտ agravtվեց եւ մեռավ Մայրդ Մայրըս գնաց ծորս յետևից Քու ճունես ոչ մի հարազատ։ Գուզես ես քո քույրը լինեմ դու իմ եղբայրը։ Ես կխնդրեմ հորս, որ դու մեր տանն ապրես եւ ինձ համար միշտ այդպիսի եղանակներ նվագես։ Հայրը զբարի է, շատ է սիրում ինձ եւ միշտ կատարում է խնդիրքս։ Դու ալևս ստիպված չես լինի փողոցը փողոց, փողոց թափարել մի կտոր հացի համար։ Մենք շատ հարուստ ենք։ Ես շատ հպարտ եմ սինյորա։ Իմանու՞նա Ջուլիետա։ է. Ես հպարտ եմ, սիրուն Ջուլիետա։ Մենք չենք խլիքող հպարտություն, Անտոնիո։ Կխլեք, երբ ինձ մի կտոր հաց տաք։ Ջուլիետան մի դրամ նետեց նրա ոդքերի արջև եւ բարգացած հեռացավ պատուհանից, բայց իսկույնել նորից մտեցավ պատուհանին։ Անտոնիո կանչեց նա։ Պատանի երաժիշտը, որ վերցրել էր դրամը եւ ուզում էր հեռանալ, կանգարավ եւ նայեց վերև Համաձայնիք կոնե որ ամեն երեքո ճիշտ այս ժամին կգաս կնվագես պատուհանից տակ կգամ բայց ոչ նորից սրա համար ասաց անտոնիոն ցույց տալով ձեռքի դրամը այլ գեղեցկության համար այս անգամ պատանի երաժշտի ոտների արչե վնկավ գեղեցիկ աղջկա կրծքի կարմիր մեխակը ու գալիս էր Ամեն երեկո երբ արևի վերջին ճառագայթները էլեկտրական լույսերային բարում պալացոնների պատուհաններին Ջուլիետայի լսողությունը փաղաքշում էին միշտ նոր, միշտ դյութիչ ընチュունները։ Անտոնիո, մի թե այնքան հպարտ ես, որ չես համաձայնի բարձրանալ ինձ մոտ իմ սենյակում նվագելու։ Անտոնիոն լուր բարձրացավ Ջուլիետայի սենյակը։ Անտոնիո Միթե այնքան հպարտ ես, որ չես համաձայնի ինքս հետ մի զjbossանք կատարելու ծովի վրա։ Լուսնի կատնագույն լույսի տակ, ծովի հանդարտ ջրերի վրա մեղմիկ սահում էր մակույկը եւ 기շերային անհուն խաղաղության մեջ տարածվում էին դյութական հնչյունները։ Ամբողջ բնությունը կարծես լսողություն դարձած ականջ էր դնում այդ հնչյուներին, որոնք թեวատարած, սահուն ու թեթև Թրչում տարածվում է ինչորս բոլորը եւ մարում ծովի խաղաղ ջրերի մեջ པարզ ու թափանցիկ օդի մեջ։ Անտոնիո, միթե այնքան հպարտ ես, որ թույլ չես տա գլուխս դնեմ ցանկան դվրա։ Օ, հառաչում է միայն պատանի արտիստը վառված աչքերով եւ նրա կնդկնտոցի ճակ ճութակի հնչյունները նոր ཐապ են առնում, նոր, ոչ մինչեւ այդ չլսված նյուանսներով։ Ջուլիետայի ոսկեգան գուր գլուխը հangkչում է Անտոնիոյից ընկան վրա եւ Թավշիա աչկերը հիացքով սիրով ու երջանկությամբ վարից վեր նայում են պատանի երաժշտի վերասլաց դեմքին։ Մագուիկի մեջ լուսնի կাতնագույն լույսի տակ ինչպես ձյուն փայլում էր նրա սպիտակ թեթև հանդերձը, որով նա նմանվում էր իսկական հավերժահարսի, ընկանված ծովի բրփուրների մեջ։ Պատանի արտիստը վերից վարնայում էր իր ծնկան վրա հանկչող երաժական գեղեցկությունը եւ ինքը եւս զարմանում էր թե այն ինչ նոր հնչյուններ են որ իր ձեռքի շարժումից գեղում է ճուտակն aink'an տիրականորեն Անտոնիո մի թանկ հպարտես որ մի համբույր չես տա ինձ ճուտակը լռում է Պատանի արտիստը կամած խոնարվում է հավերժարսի դեմքի վրա նրանց մազերը գրկախառնվում են Եվ թրթռուն շրթունքները միանում են մի ぼցոտ համբույրի մեջ։ Անտոնիո, Անտոնիո։ Յուլիետա, Յուլիետա։ Միլերե կոել, Սովորական ժամին Պատանի երաժիշտը գոթական ապարանքի բարձր պատուհանի տակ կանգնած, իզուր աշխատում էր իր դյութական հնչյուներով դուրս կանչել Հավերժահարսին։ Պատուհանը փակ էր։ Պատանի արտիստը սակայն չէր հուսահատվում։ Ջութակը մերթ կանչում էր հรามայաբար, մերթ խնդրում աղերսագին, մերթ խոսում լալագին, մերթ հառաչում ու լալիս հուսահատորեն։ Պատուհանը միշտ փակ էր։ Այնուհետև, երբ ջութակն իր վերջին հուսահատական ճիճերներ արྩակում, պատուհանի մի փեղկը կիսով չափ բացվեց։ Նախ մի դրամ զրنگած գետնին եւ ապա թղթի մի կտոր օթի մեջ պատտվելով Ծածն կավ պատանի երաժշտի ոդների արչև։ Թուխը վերցրեց եւ կարթաց։ Հայրը ասաց, որ իմ եւ քո միչեւ անանցան դունդ կա։ Մենք վերևն ենք դու ներքևը։ Էլ մի գա։ Մորացիր ինձ։ Կարթաց։ Արժամանակ շանթահար մնաց տեղնուտեղը արձանացած, հետո ցնցվեց ուժ գնորեն։ Մի կայծակն ցայտ հայացք նետեց դեպի ազնվական ապարանքի բարձունքը, թուղթը ցասումով լի ուզեց պատար-պատարանել, բայց զսպեց իրեն։ Խնամքով ծալեց, цоծը դրեց։ Ոտով դեն շփրտեց գետնին անկած դրամը եւ ջուտակը ինձ սխմելով վիրավոր կրծքին հերացավ անարգանքի կսկիծը հբարձ սրտի մեջ পাড়ուրած։ Այդ օրվանից Վենետիայի փողոցերում ել ոչ ֆոկ չտեսավ հանրաճանաչ պատանի յութակահարին։ Անցան տարիներ։ Նորից Վենետիան։ Խաղակի ամբողջ մամուլն ավետեց հրճակավոր յութակահար Անտոնիո Բոնվինիի գալուստը, որ իր միակ կոնցերտը պիտի տար մեծ թատրոնում։ Վերջին ժամանակները ոչ միայն իտալական, այլև եվ եվրոպական ու ամերիկյան ամբողջ մամուլը խոսում էր այդ նոր փայլուն աստղի մասին որ երևացել էր երաժշտական հորիզոնի վրա։ Կոնցերտի գիշերը թատրոնում ասեղ գցելու տեղ չկար։ Այնտեղ էր խաղացի ամբողջ բարձր դասակարգը։ Անտոնիո Բոնվինի։ Ամենքնան համբեր սպասում էին նրա ելույթին։ Եվ ահա, վերջապես դուրս եկավ Նաբեմ։ Ու ամբողջ դահլիճը գրեթե միաբերան հառաչեց։ Մի թե սա այն անտոնիոն չէ, որ ինձ անաչում էր ամեն մի վենետցիացի։ Այն պատանի ջութակահարը, որ Միchnadaryan տրուբադուրի նման, շրջում էր քաղաքից քաղաք, փողոցից փողոց, պատուհանների տակ նվագում էր սերենադներ։ Այո, այո, նա է, ինքը, որովհետև ահա նույն հնչյունները, բայց այս անգամ արդեն առնականորեն հասուն, ինքնավստահ, ինքնամփոփ, երբեմն վերասելած, երբեմն մարտակոչի խիզախավյունով լեցուն։ Ու որքան այդ հնչյունները դյութի չային, այնքան գեղեցիկ ու հմայիչ էր ինքը Անտոնիո Բոնվինին։ Բարեկազմ հասակը, հրացայտ աչքերը, վառված դեմքը, հançարեղ ճակատը, ականջների մոտ ծրված երկար փայլուն մազերը, բոլորը բոլորը միսքանչելի ներդաշնակություն էին կազմում նրա ջյութակի մոգական հնչյունների հետ։ Երբ վերջին հնչյունները թրթռալով մարեցին գերեզմանային լռության մեջ եւ արտիստը հեռացավ բեմից, ամբողջ դահլիճը դռեւս պահմինը ստացեր լուր ու անշար։ Կարծես անհունորեն խաց էր մի երազանքի մեջ կախարդված։ Ու հետո հանկարծ որպես մի գերեզմանոց մեքեն հարություն առնի, ամբողջ դահլիճը շրջվեց ու թնդած воротагин։ බොնվինի, Անտոնիո බොնվինի Անտոնիո Հանջար Նոր Ստրադիվարիուս եւ ամեն ոգ շտապում էր դեպի Կուլիս անձամբ սեղմելու inheritass-ի զերքը եւ իր հիացքն ու շնորհակալությունը հայտնելու նրան։ inheritass-ը մաեստրոն հոգնած էր։ Փակվեց իր սենյակում եւ հայտնեց, որ այլևս ոչ ոքի չի կարող ընդունել։ Բայց ահա մտնում են եւ հայտնում, որ Միկին ուզում է նրան տեսնել։ Ան կարող եմ ընթունել։ Թախանձում է ստիկ շատ նշանավոր անդիամուսինն է։ Ու տալիս են ազնվազարմ տոհմի մի, -մի բարձրաստիճան մարդու անունը, որից կախված է հազարավոր մարդկանց բախտը։ Թող մտնի։ Գեղեցիկ, ինչպես Ռաֆայելի Մադոննան, հักնված, ինչպես Միտագուհի շտապով մտավ մի նորատիկին եւ ուղակի ընկավ երիտասարդ հանճարի ոտների արջե։ アントニオ, ես կո Ջուլիետան եմ։ Ես սիրում եմ քեզ։ Երիտասարդ մաեստրոն այլայլված բարձրացրեց գեղեցկուհին։ Նրա աչքերը վառվում էին ինչ-որ տարօրինակ փայլով։ Ոնմն այն հրացայտ հայացքին, որնա դերևս սպատանի մի խեղճ երաժիշտ նետեց իր ստորին ցակումն ու հպարտությունն նայքան մեծամտորեն արհամարող պալացոյի բարձունքնի վեր։ Արանց մի խոս կարտասանելու Ձերքը цоծը կոխեց։ Հանեց հուշատետը։ Հուշատետրից խնամքով պահած թղթի մի կտոր եւ մեղնեց Ջուլիետային։ Ջուլիետան առավ, նայեց եւ հանկարծ կասկար մի կտրեց։ Կարթացեք, սինյորա, կարթացեք, - ասաց Անտոնիոն, տեսնելով, որ նա ծայրաստիճան շփոթված, չի համאַרձակվում աչկերը վեր բարձրացնել։ Ու հազիվ læseli dzainov Julietan kartats ir namaka. Hairəs asats vor im yev ko michev anantsan dundka menk verevnenk du nerkeva. El miga. Moratsir ints. Antonio namaka yetarav nerathulatsats zerkits yev norits khnamkov pahelov hushatedrimech asats. Avax signora Ներեցեք ինձ, որ ես չլսեցի ձեզ, եւ թեպետ այլևս չեքա ձեզ մոտ, բայց չմոռացա ձեզ։ Այլապես ձեր այս նամակը այսպես խնամքով չէի պահի ինձ մոտ։ Սա մի անգնահատելի գանձ է, որ դուք արգևեցիք ինձ։ Եվ այս գանձն աչքիս լույսիպես կպահեմ ինձավ մինչև մահս, որովհետև եթե ձե ձեր այս նամակը չլիներ, ես թերևս այն չլինեի, ինչ որ եմ այժմ։ Ես մոռացած եմ, այո, բայց ինչպես երևում է, դուք մոռացել եք այն անդունդը, որ մեզ բաժանում էր իրարից։ Դուք վերևն ե익, ես ներքևը։ Եվ այդ ձեզ իրավունք էր տալիս արհամարանքով նայելու դեպի ներքև։ Բայց դուք հաշվի չէիք առել, որ ներքև գտնվողները, երբեմն թևեր են առնում, թռչում վերև, գիժարության զգացումով լեցուն։ Այն օրը, որ դուք Ձեր բարձունքից արհամարանքով մرجեցից ինձ ներքև գտնվողիս, ես երթվեցի վրե ժառնելու, եւ դրա համար ուրիշ միջոց չգտա, բայց եթե միայն բարձրանալ, միշտ բարձրանալ, անդադար բարձրանալ, ինչեւ որ իր ձեռակերտ ապարանքի բարձունքից ինձ վրա նայող կմահաճույք ինքը ղար իմ անձեռակերտ բարձունքի արջև ծնրադրելու։ Այսօր ես հասայմ նպատակին։ Բայց նորից սիրել նրան, ով խաղում է ուրիշի նվիրական զգացումների հետ, ով տարբերություն է դնում վերևի եւ ներքևի միջև, ավաղ սինյորա, ես չեմ կարող։ Այսպես էր վերջանում իտալական սիրավեպը։ Մի սիրավեպ հար եւ նման իմ սիրավեպին մի սուր հակադրությամբ միայն։ Այստեղ ես եի մի բուրժուական միջավայրի հարազատ ծնունդը, տակու կապրելու սովոր, կամազուրկ, փապկամարմին մի ինտելիգենտ, որ առաջին իսկ հարվածից ընկնում է այլևս չելնելու համար, իսկ այնտեղ նա աշխատավոր ժողովրդից ոցից ելած անապաստան, թափառական մի պատանի, իր միջավայրի երկաթակուր կամքով, որով զինված Ոջ թե ընկճվում է ինձպես arachin iskharvatsits aylnthakarakը ով գիտե ինչ դժվարություններ հաղթահարելով հետսհետե բարձրանում է ոչև գլխապտույտ բարձունքները որเปզի այնտեղից վրիժարության թույնը թափի իր մարդկային արժանապատվությունն առհամարողների իրեն նվաստացնողների գլխին բարձրանալ միշտ բարձրանալ անդադար բարձրանալ օ Ինչ հրաշալի վրիժարություն, որի համար սակայն ես անընդունակ եغا։ Եվ այնուհետև, ինչպես չհավատամ իմ դասակարգի ճակատագրին, որին բնական մի անընձքով դատապարտված նա հետս հետե այլասերվելով պիտի դառնա ինչպես իբրև փտած ծառի կոճղին բսած մի մգլած մակաբույծ եւ չքանա անհետ տեղի տալով նրանց, որոնք ներքևից բարձրանում են vedev